Ես ուզում եմ սուտ գնամ իմ սուսին, իմ խաղալիքները այնտեղ սուսի են մնացել։ Ես մեր տունն եմ կարոտել, ես իմ դպրոցն եմ կարոտել, ես վստահ եմ, որ բոլորս կգնանք սուսի։ Իմ երազանքն է վերադառնալ իմ հայրենիք Շուշին, իմ մանկությունը այնտեղ է անցել, իմ բոլոր հիշողությունները այնտեղ են։ Ես շատ եմ ուզում գնալ այնտեղ։ Իմ երազանքը հենց Շուշին ազատագրված տեսնելն է, երազում եմ նորից հարազատ կրթօջախում զանգը հնչի և մեզ դասի կանչի, եկեղեցիները ողանջեն ու նորից աղոթքի ձայնը լսվի։ Ես երազում եմ ազատագրված տեսնել Շուշին։ Խաղաղություն եմ ուզում, այս արտահայտությունը կրկնում եմ ամեն օր։ Հուսով եմ, որ կրակոցների ձայները այլևս չեն լծվի և մարդիկ ստիպած չեն լինի լքել իրենց տները։ Երազում եմ վերադառնալ Շուշի և նորից լսել եկեղեցիների ողանջը։ Այժմ յուրաքանչյուր շուշեցի զավակ իր տունն է երազում, իր տաք ու ջերմանկյունը, իր այդքան հարազատ դարձած դասասենյակը, թող կորչի պատերազմը և այլևս չերևա մանուկների աչքերին։ Իմ միակ երազանքն այն է, որ ես վերադառնամ Շուշի և ես ամեն ինչ կանեի, բայց երանի, որ կարողանայի։ Շատ եմ ուզում, որ վերադարձնենք մեր կորցրած տարածքները, հետ վերադառնանք մեր տները, որովհետև Շուշին մեզ համար և ամբողջ հայության համար մի սրբություն է, սրբավայր է։ Ես Կարոլինան եմ, քաղաք Շուշից, ինչպես ամեն մի երեխա ես էլ ունեմ շատ երազանքներ։ Իմ ամենամեծ երազանքներից մեկն է, որ ես վերադառնամ իմ հայրենի քաղաքը Շուշին, վերադառնամ իմ տուն, հաճախեմ իմ դպրոց, նստեմ իմ նստարանին։ Ես ուզում եմ, որ ծնողներիս հետ ամեն երեկո քայլեմ Շուշիի փողոցներով։ Պատերազմը փոխեց ամեն ինչ, նույնիսկ իմ երազանքները։ Այժմ ես միայն մի երազանք ունեմ՝ Շուշին, իմ գողտրիկ ու ճգնաղ քաղաքը։ Երազում եմ, որ խաղաղություն տիրի մեր հայոց աշխարհում։ Երազում եմ, որ յուրաքանչյուր արցախցի արմատներ գցի միայն ու միայն իր սեփական հողում։ Ես ուզում եմ, որ կտրուկ շջադած կատարվի, բոլորը վերադառնան և շենացնեն իրենց պապենական սուրբ օջախները, մեր կորցված տարածքները վերադարձնելուց հետո։ Մինչև պատերազմը իմ երազանքը ուրիշ էր, սակայն պատերազմից հետո այլևին փոխվեց, դարձավ մեկը. խաղաղություն լինի և մենք բոլորս վերադառնանք մեր բնորան, մեր հիասքան Շուշի։ Շուշին մեզ համար սրբություն էր, ես շատ եմ սիրում իմ Շուշին, մեր բոլորի Շուշին։ Դա Աստված որանշտով մեր է լինի, և ես հավատում եմ այդ մեծ հրաշքին, որ մենք գնալու ենք Շուշի, քայլելու ենք Շուշիի փողոցներով, մոմ ենք վառելու Սուրբ Խազանչացոց եկեղեցում, և այդ ժամանակ Աստծո շնորհակալ կլինենք այն մեզ վերադարձնելու համար։